Լինում է չի լինում մի միջին վիճակագրական հայր է լինում։ Այս մարդը աշխարի բոլոր նորմալ մարդկանց նման սիրում էր իր ընտանիքը, հայրենիքը, ընդհանրապես կյանքը, բայց ցերն ուներ որոշակի առանձնահատկություն։ Մեր հերոսն ավելի շատ փորձում էր ցույց տալ եւ ցույց էր տալիս գլխավորապես ուրիշներին։ Սրա հետևանքով ձևը մեր հերոսի կյանքում ավելի մեծ տեղ էր զբաղեցնում, քան բովանդակությունը։ Կարելի էր կարծել, որ այդպես նա փորձում էր համոզել ինքն իրեն ինչ-որ բաներում։ Տեսակետ կար, որ ձևի հանդեպ թուլությունը նոր ժամանակներում ձեռքբերված մի հատկություն է, բայց դա պատրանք էր։ Մակարդակ, մակարդակ, ոնց ընկար այսպես արակ, բարքերում անարակ, մենք եվանք խայտարակ։ Ձևի հանդեպ անթակույցերը գալիս էր շատ վաղ ժամանակներից։ Ծանր պատմության ընթացքում, չունենալով երջանկության եւ ինքնաբավության զգացում, մեր հերոսի նախապապերը երջանկությունը չափում էին նյութով, որն էլ սկսում էին լիուլի ցույց տալ համագյուղացիներին ապացուցելու համար սեփական երջանկությունը։ Ժամանակները փոխվել էին կար սեփականության իրավունք, բայց ձևով զարմացնելու ավանդույթը շարունակվում էր։ Շատ տարածված էր մեքենաներով զարմացնելը։ Մեքենան դադարում էր փոխադրամիջոց լինելուց եւ վերածվում էր շքեղ զարդի։ Սակո, поздравляю с тачкой. Спасибо, братуха. И номеров вроде. Спасибо. Жизнь ворам вечна. Стой. Вот, ребята, посмотрите, вы говорите, армяне делают машины. Хорошая звезда. Սակո պրոստա բլոկավայթ նաչել։ Ձևի եւ բովանդակության միջև միշտ ձևին առավելություն տվող մեր հերոսը երբեմն այնքան էր ընկնում արտակինի հետևից, որ նույնիսկ մոռանում էր բովանդակության մասին։ Հատկապես ընտանեկան բարեկամական մեծ միջոցառումները վերածվում էին ձևի մի անհագուրջ չկերթի, որտեղ ի վերջո մոռանում էին, թե ինչի համար են հավաքվել, քանի որ ձևը կլանում էր ամեն ինչ։ Այդպիսի միջոցառումներ էին օրինակ հարսանիքները, որոնցով մարդիկ փորձում էին զարմացնել մնացածներին, մոռանալով, որ զարմացնել նախ պետք է ընտանեկան սիրով ու երջանկությամբ։ Ավելին, շատ հաճախ այնպիսի պարտքեր էին կուտակվում հարսանիքների ձևը պահելու համար, որ մի երկար ժամանակ ստիպված էին լինում մոռանալ երջանկության մասին։ Մեր հերոսի մշակույթում բազմաթիվ ավանդույթներ կային, որոնք պետք է ունենային բովանդակություն, բայց աստիճանաբար վեր էին ածվել դատարկ ձևի։ Այդպիսի ավանդույթներից էր կենացը, որը պետք է ալկոհոլի օգտագործում ավելի հոգևոր դարձներ, բայց քանի որ ձևը հաղթում էր բովանդակությունը, թամադայությունը դարձել էր բիզնես, եւ անծանոթ մարդիկ փորձում էին սրտացավ մաղթանքներ անել։ Ուզում եմ բաժակ բարձրացնել մեր մեծերի համար, մեր տատիկ պապիկների համար, այլ մարդկանց համար, ոնց ենքներին մենք մեծացել ենք։ Այն մարդկանց համար, ում բարի պատմությունները, հեքիաթները զարդարել են մեր ողջ մանկությունը։ Տարօրինակ էր այն, որ մեր հերոսի մշակույթում շատ խորը արմատներ ուներ համեստությունը։ Օրինակ, ամբողջ մշակույթի ողնաշարը հանդիսացող կրոնն իր եկեղեցիներով սովորեցնում էր, որ աստծուն մոտ լինելու համար պետք է համեստ ու ժուժ կար լինել, բայց հազարամյա ավանդույթը ինչ որտեղ խախտվել էր, եւ նոր ժամանակներում հիմնականում կառուցվում էին շքեղ ու մեծ եկեղեցիներ։ Բայց զարմանալի մի բան էլ կար, այնինչ պետք է լիներ շքեղ ու վեհ, մեր հերոսի հայրենիքում շատ խեղճ ու անշուք էր, օրինակ մշակութային օջախները։ Արվեստը սիրում է ճոխություն, Շիրակի թանկ ժողովրդին ջերմ իմ բարեմաղթանքներն եմ հողում, և ուզում եմ, որ և գյումրեցին, և շիրակցին բարձր ճակատով քայլի։ Ձևի հանդեպ պաշտամունքը ի վերջո սպանում էր բովանդակությունը։ Շատ մեծ տներում ընտանիքները քայքայվում էին, անուշադրության մատնված տարեցները ի վերջո թաղվում էին ճոխ գերեզմաններում, պետությունը դառնում էր թանկ ավտոմեքենաների ավտոկայանատեղի, մոռացնելով, որ յուրաքանչյուր ձև պետք է ունենա համապատասխան բովանդակություն։ Ի վերջո մեր միջին վիճակագրական հերոսը հոգու խորքում հասկանում էր, որ ձևի հանդեպ նման անհագործ սերը զավեշտալի է դարձնում ամեն ինչ, մի երկրորդ անգամ սպանելով բովանդակությունը, բայց արևելքի ավանդույթներն իրենից զորեղ էին եւ հնարավոր չէր լինում խուսափել ձևապաշտությունից։ Գևոր Կեմինտերյան, Սուրանկյուն։